Շնորհակալ եմ, պատվարժան դատարան։ Սահմանադրական դատարանի որոշումը հստակ ասում է. անազատության մեջ գտնվող պատգամավորի կարգավիճակ չունեցող անձը պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահից չի կարող պահվել անազատության մեջ։ Այդ ի՞նչն ենք քննարկում այս մասը։ Պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահի վերաբերյալ։ Վճռաբեկ դատարանի որոշում եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի թիվ 283 Ա որոշում։ Ի դեպ, սա էլ հրապարակային ասեմ, պատվարժան դատարան։ Դատախազությունը հանդես գալով որպես միասնական համակարգ, այս որոշումը չի բողոքարկել։ Այս որոշման հետ համաձայն է եղել։ Այս որոշման, որտեղ ասվում է, որ պատգամավորի կարգավիճակ է ձեռք բերել անձը 2026 թվականի հուլիսի 21-ից եւ այդ հիմքով միջնորդությունը, որ ԿՀՀ-ն քններ անձի անազատության վերաբերյալ համաձայնության հարցը, վերադարձրել է։ Հենց այն դիրքորոշումը, որը այսօր լսեցինք, պատվարժան դատարան, սպառված է, հերքված է, բացառված է։ Ավելին, պատվարժան դատարան, այնպես է ստացվել, ես այս վեճի շուրջ մի քանի գործերով ներգրավված եմ։ Այս գործով էլ էի ներգրավված, ԿՀՀ նիստին ես եմ մասնակցել։ Ավելին, երեկ էլ եմ մասնակցել մի նիստի, պատվարժան դատարան, որտեղ մեր հարգարժան դատախազից, դատախազության կառուցվածքի տեսանկյունից վարչության պետի պաշտոն զբաղեցնող գործընկեր էր մասնակցում, որտեղ մեկնաբանությունը հետևյալն էր. քանի որ մեկ այլ անձ ունի այս պահին պատգամավորի կարգավիճակ, հետևաբար պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու ՍԴΒ տրամաբանությունը 16-19 որոշմամբ չի գործում։ Բայց եթե չունենար պատգամավորի կարգավիճակ, երեկվա դատական նիստն եմ մեջբերում, եթե չունենար պատգամավորի կարգավիճակ, իհարկե հուլիսի 21-ին պետք է ազատ արձակվեր։ Այն, որ ես այլևս փաստ եմ արձանագրում, որ ես տեսել եմ վերջին օրերի ընթացքում թվով երեք դատախազների խումբ գործընկերների, որոնք միասնական համակարգ դատախազության այս եզրույթը արժեզրկում են, դա փաստ է։ Բայց կրկին իրավական կատեգորիաներով խոսենք, կա ԿՀՀ որոշում, կա վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում, բայց կա նաև Դավիթ Ղազինյանը, ով ունի պատգամավորի կարգավիճակ և դեռևս անազատության մեջ է։ Ես չեմ կարող նաև շատ կարճ գոնե անդրադարձ չկատարեմ նաև թե ընդհանրապես Դավիթ Ղազինյանի իրավաչափության պայմանների վերաբերյալ ինչ է տեղի ունեցել։ Պատվարժան դատարան, ես նաև մասնակցել եմ առաջին այդ դատական նիստին, որը վերաբերում էր Դավիթ Ղազինյանի խափանման միջոցի հարցի ընտրությանը, դրա քննությանը։ Շատ լավ ենք բոլորս հիշում, ես նաև հասկանում եմ, այստեղ այն անձինք են ներկա, ովքեր ունեն մեղադրյալի դատավարական կարգավիճակ, ում նաև հեռախոսային խոսակցությունները գաղտնալսվել էին, որոնք գաղտնի վարութային գործողություններ էին, բայց դրա մասին ամբողջ Հայաստանի Հանրապետությունը գիտեր։ Բայց գիտեր 2026 թվականի հունիսի 6-ից։ Ու այնպես ստացվեց, որ այդ ամբողջ հանրապետության մեջ նաև Դավիթ Ղազինյանը ևս ընդգրկվում է, և հետևաբար Դավիթ Ղազինյանն էլ էր տեղյակ քրեական վարույթից։ Ավելին, Հակակոռուպցիոն կոմիտեի գործընկերները չէին զլացել, նաև ուղիղ ընդգծել էին, որ Դավիթ Ղազինյանին է վերաբերում այս քրեական վարույթը, նույնիսկ գաղտնալսումները, որոնք հանրայնացվել էին, այնտեղ ուղիղ հիշատակվում է Ղազինյան Դավիթ անուն ազգանունը։ Այսինքն այս աստիճան փութաջանություն էր ցուցաբերվել, որ Դավիթ Ղազինյանը այդքան լավ տեղեկացված լիներ գործի մասին։ Եվ չնայած այս բոլոր փաստարկներին, Դավիթ Ղազինյանի նկատմամբ կալանք կիրառվեց։ Այո, Դավիթ Ղազինյանի նկատմամբ կալանք կիրառվեց, այն էլ հիմքը խոչընդոտելու ենթադրյալ ռիսկով։ Հիմա ստացվում է, դատախազը այսօր դիրքորոշում է ներկայացնում, որ դեռ փաստորեն կան այդ ռիսկերը։ Ուրեմն հերիք չի, կան այդ ռիսկերը։ Մի հատ է, ես ի դեպ, այնպես ստացվել շատ ավելի շահեկան դիրքերում եմ պատվարժան դատարան։ Հիմա ամեն դեպքում մենք ունենք սպეციფიկ իրավիճակ։ Ի վերջո, Դավիթ Ղազինյանը ԵՊՀ շրջանավարտ է։ Դավիթ Ղազինյանը նաև ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի նախկին դեկան և Հայաստանի Հանրապետության, ի դեպ, իրավունքի ոլորտով, իրավագիտության ոլորտով միակ ակադեմիկոսի Գագիկ Ղազինյանի որդին է։ Եվ իսկապես ես նաև տեսնում եմ, ուղղակի չեմ կարող չտեսնել, որ պարոն Ղազինյանը նաև ներկա է նիստերի դահլիճում և իմանալով, թե ինչ աստիճան նաև ինքը փութաջանություն է ցուցաբերել իր ուսանողների շրջանավարտների նկատմամբ քրեական դատավարության նաև տեսանկյունից, երբ լսում է, որ օրինակ, թե ընդհանրապես այս քրեական վարույթը ինչի մասին է, ի դեպ նախաքննության ավարտի և նյութերի գաղտնի չլինելու պայմաններում մենք ունեցել ենք այդ բացառիկ հնարավորությունը նաև պարոն Ղազինյանի հետ քննարկում ունենալու, և ստացվում է այս պայմաններում մենք լսում ենք, որ պետք է Դավիթ Ղազինյանի նկատմամբ, որ նա գրավի չափ առաջարկվի 1 միլիարդ դրամ։ Նաև ի դեպ վարչական հսկողություն։ Նաև ի դեպ բացակայելու արգելք։ Ի դեպ, բայց հետաքրքիր բան է, ստացվում է էլ պետք չի կալանք։ Այսինքն այսքան ժամանակ Դավիթ Ղազինյանը, որ Երևան կենտրոն ԿՀՎ-ում էր, տեսակցությունների սահմանափակման ինտենսիվ պայմաններում եւ այլն, էլ այսօրվանից պետք չի, պատվարժան դատարան։ Այսինքն օրինակ հսկող դատախազի կարգավիճակում վերացնել կալանքը չէր կարող պարոն Դանիելյան։ Պետք է ուղարկեր դատարան։ Ի պատիվ դատարանի, սա հատուկ եմ ուզում ընդգծել, մենք ունենք դատական նիստ 2026 թվականի հուլիսի 24-ին։ Մեկ այլ դեպքում մենք չէինք ունենա հուլիսի 24-ին նիստ։ Կունենայինք հնարավոր է ավելի ուշ։ Այդ ժամանակ էլ ստացվում է էլի դատախազը գալու, ասել պետք չի այդ կալանքը։ Բայց այդքան օրեր էլ մնար Դավիթ Ղազինյանը կալանքի պայմաններում։ Հիմա անդրադառնանք, լավ է դիրքորոշման այն վերջ։ Այդ ինչից ելնում է 1 միլիարդ դրամ։ Չհասկացա, պատվարժան դատարան։ Այսինքն մենք գտնվում ենք մի ինչ-որ, ներողություն եմ խնդրում, նաև պաշտպանյալից էլ եմ ներողություն խնդրում, բանի ենք մասնակցում, ինչ-որ աուկցիոնի ենք մասնակցում, տենց պարզապես թվեր ենք ասում։ 1 միլիարդ դրամ գրավը ո՞րն է։ Այսինքն ինչի համար, որ Դավիթ Ղազինյանը ամբողջ քրեական վարույթի սկզբնական ինտենսիվ փուլում եղել է ազատության մեջ։ Մեղադրական եզրակացությունը ուսումնասիրում ենք, ստացվում է Դավիթ Ղազինյանի հարցազրույցներից տեղեկացված էին մեր գործընկերները քննչականին, նույնիսկ զննել են։ Factor TV լրագրողը, չգիտեմ ներկա է թե չէ, բայց Factor TV լրագրողի հետ հարց ու պատասխանը զննվել է, քրեական վարույթի մասը։ Հիմա այդ աստիճան տեղեկացված Դավիթ Ղազինյանի հերիք չի պետք էր կալանավորել, խոչընդոտելու ռիսկով, բայց հիմա նախաքննության ավարտի պայմաններում փաստորեն խոչընդոտելու ռիսկը այն աստիճան է, որ 1 միլիարդ դրամ գրավ պետք է կիրառել։ Կներեք, սա աբսուրդային է։ Ավելի աբսուրդային է նաև վարչական հսկողությունը, պատվարժան դատարան, որտեղ վարչական հսկողություն էլեկտրոնային սարք, արդեն այդ բառերը հակասության մեջ է 16-19 որոշման հետ, որովհետև վարչական հսկողությունը նաև անձի ազատ տեղաշարժի միջամտություն է, պատվարժան դատարան, էլեկտրոնային հսկողությունը երկու բան անում, կամ ժամային, կամ վայրերի։ Եվ երրորդը, պատվարժան դատարան, բացակայելու արգելք պատգամավորի կարգավիճակ ունեցող անձի նկատմամբ, շատ լավ։ Այս հանգամանքն էլ եմ ուզում բացահայտել, կարծում եմ նաև իմ պատգամավորի կարգավիճակ, ինչպես ես, այնպես էլ պարոն Ղազինյանը և այլ գործընկերները, որոնք ունեն, թույլ կտան նշված հանգամանքը նաև բացահայտեմ, Դավիթ Ղազինյանը նաև ներգրավվելու է խորհրդարանական դիվանագիտության աշխատանքներին։ Բացակայելու արգելք կիրառվի։ Հա, ներկայացուցչական մանդատով օժտված անձի նկատմամբ բացակայելու արգելք կիրառվի, որ խորհրդարանական դիվանագիտության մեջ չներգրավվի։ Ի դեպ, պատվարժան դատարան էլի նենց է ստացվել, այ իմ դիմացը հենց հանրային մեղադրողը մեկ այլ վարույթով պատգամավորի կարգավիճակ ունեցող անձի դեպքում տեսել է ինչպես է բացակայելու արգելքը վերացվել և խորհրդարանական դիվանագիտության գործառույթը ինչպես է իրացվում և ինչպես որևէ ազդեցություն բացասական իմաստով չի ունենում, որտեղ երբևէ խափանման միջոցի փոփոխման հարց չի բերել։ Հետևաբար, պատվարժան դատարան, մի հատ ընդգծելով այն, որ իրավաչափության պայմանները խորին հարգանքով հակակոռուպցիոն դատարանի թե առաջին ատյանի, թե վերաքննիչ ատյանի, մենք հույս ունենք բոլոր դեպքերում դեռևս վճռաբեկ դատարանից, այնքանով որքանով հնարավոր է մեր գնահատմամբ այն ապօրինությունները, որոնք տեղի են ունեցել Դավիթ Ղազինյանի նկատմամբ, դեռ կարող են վերականգնվել, բայց ամեն դեպքում պատվարժան դատարանում մենք գտնում ենք, որ ընդհանրապես իրավաչափության պայմանի հարց չի եղել ի սկզբանե։ Բայց եթե դատարանը բոլոր դեպքերում, այսինքն արձանագրենք, որ վկայակոչած սահմանադրական դատարանի որոշման, վճռաբեկ դատարանի և Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումների ուժով տնային կալանքը պետք է, կալանքը ընդհանրապես պետք է վերացվի։ Սա մեկ։ Բայց եթե դատարանը գտնում է, որ նաև որևէ այլ խափանման միջոց պետք է կիրառի, մենք այդ դեպքում առաջարկելու ենք գրավը, որ դիտարկի։ Բայց գրավի մենք չափը, որը կառաջարկենք պատվարժան դատարան և նաև կօգտագործենք մինչև ձևակերպումը, դա կլինի 40 միլիոն դրամ։ Պատվարժան դատարան, որը գտնում ենք նաև առավել քան կչեզոքացնի ցանկացած տեսակ ռիսկ։ Ի վերջո, պատվարժան դատարան, Դավիթ Ղազինյանը ոչ միայն նախկինում երբևէ չարատավորված անձ է, այլ նաև այլևս ԱԺ պատգամավորի կարգավիճակ ունեցող, հետևաբար նաև իր գործունեության տեսանկյունից միշտ հանրային հաշվետվողականության տիրույթում է գտնվելու։ Միշտ։ Բայց նաև մի կարևոր հարց էլ ամփոփելով խոսքս ընդգծեմ, ես չգիտեմ, արդյոք հանրային մեղադրողը հնարավորություն ունեցել էր ուսումնասիրելու նշվածը, թե ոչ, բայց մեզ տրամադրվել էր Նախաքննության ավարտ էր հայտարարվել եւ մեզ տրամադրվել էր բավականին երևի թե երկար ժամկետ պատվարժան դատարան, քանի որ դե խոչընդոտելու ինտենսիվ ռիսկ կար, երևի թե ուրեմն ինչ մեծ նյութերից էր, չէ, բաղկացած այս քրեական վարույթը, անաչառ դիտորդը այդպես կկարծի։ Նախաքննության ավարտը հայտարարվեց ժամը 16:45-ի սահմաններում։ Մենք դիմեցինք վարույթ իրականացնող մարմնին նախկին, որ մեզ տրամադրվի ժամկետ մինչև 2026 թվականի հուլիսի 21-ի, այսինքն հաջորդ օրը, մինչև ժամը 17:00։ Այսինքն մենք պահանջել ենք այդքան կարճ ժամկետ։ Քննիչը մերժեց մեր միջնորդությունը, ժամկետ տրամադրեց մինչև առավոտյան 11:00։ Այսինքն Ղազինյան դահլիճ, կալանք, բայց ժամկետ է նյութերին ծանոթանալու մինչև հաջորդ օրը առավոտյան 11։ Ինչքանով որ փորձեցինք ծանոթանալ գործի նյութերին, ներկայացրեցինք միջնորդություն։ Ասեցինք, հարգելի վարույթ իրականացնող մարմին, խնդրում եմ հնարավորության դեպքում կատարեք առերեսում, վարութային գործողություններ, բայց եթե դուք գտնում եք ռիսկեր կան, դրա նվազման ուղղված ձեր պարտականությունը կատարեք, մենք էլ ունենք դրա պատրաստակամությունը, ցանկացած պահի մասնակցելու։ Մի հատ էլ բան ասեցինք, պատվարժան դատարան, ասեցինք նաև Դավիթ Ղազինյանին հարցաքննեք։ Ոնց որ գործը իր մասին է, իրան եք մեղադրում, իրան եք կալանավորել, երևի հետաքրքիր կլինի, չէ, ինքը ինչ որ բան ունի ասելու, թե ոչ։ Մենք ստացանք շատ հստակ պատճառաբանված դիրքորոշում քննիչից, այն է առանց քննության թողել մեր միջնորդությունը։ Այսինքն երևի կարիքը չկար ու արդյունքում այո, Դավիթ Ղազինյանին չեն հարցաքննում։